Նշանը զգուշացնում է, տարածքում կայանելը թույլատրելի է միայն օդանավակայանի կողմից արտոնված լիցենզիա ունեցող տաքսիներին։ Այդ պահանջները խիստ են դրված, տրանսպորտային միջոցները պետք է լինեն միջև 7 տարեկան, լինեն սպիտակ գույնի, աշխատեն գործարանային վառելիքով, այսինքն հստակ չափանիշներ է դրված օդանավակայանի տարածքից իրականացնելու համար։ Կադրում երևացող մեքենան օրինակ սպիտակ չէ, տաքսու տարբերանշանով է, արտադրման տարեթիվն էլ հին է։ Սա տեսուչի համար մեքենան ստուգելու հիմք է։ Եթե իրենք լիցենզիա չունեն, այդ դեպքում վարչական առաջադրություն է կազմում։ Այսինքն այս տարածքում պետք է կայանեն միայն լիցենզիա ունեցող։ Այո, այս տարածքում եւ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Եթե ոչ, ապա ինչ արձանագրություն է կազմում։ Ստուգանքը 50,000 դրամ։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը Զվարթնոց օդանավակայանի տարածքում ուղևորափոխադրումներ իրականացնողների նկատմամբ վերահսկողություն է սկսել։ Քաղաքացիներից բազմաթիվ դիմում բողոքներ են ստացել հին մեթոդներով ուղևոր փախցնողների ապօրինի առանց լիցենզիայի աշխատողների գործունեությունից։ Օդանավակայանի տարածքից տաքսի ծառայություն կարող են մատուցել այն իրավաբանական անձի կենդանա ձեռնարկատերերը, որոնք համապատասխանում են լիցենզիայի համապատասխան պայմաններին, այսինքն տարբերությունը կայանում է նրանում, որ օդանավակայանի նախատեսված լիցենզիա ստացած տրանսպորտային միջոցները կարող են կայանել օդանավակայանի վարչական տարածքում իրականացնել իրենց ուղևորափոխադրումները, իսկ ընդհանուր առմամբ լիցենզավորվածները չեն կարող կայանել, որովհետև լիցենզիաները տարբեր են, պայմանները տարբեր են։ Նշեցի, որ պայմանները բայց կարող են մարդ բերել իջացնել այստեղ։ Այո, մարդ կարող են բերել իջացնել, մարդ կարող են վերցնել ըստ իրենց պատվերի բոլոր դեպքերում, բայց կայանումը արգելվում է։ Տեսուչների խոշորացույցում նաև օնլայն ուղևորափոխադրողներն են։ Yandex լոգոյով տաքսին տրանսպորտային միջոցը կահավորված է Yandex լոգոյով եւ համապատասխան լիցենզիա եւ լիցենզիայի ներդիր չունի, որի պատճառով կազմում է համապատասխան արձանագրություն, կուղարկենք համապատասխան վարույթի։ Շատ մարդատար տաքսի ավտոմոբիլներ ֆիքսեցինք, առանց լիցենզիայի արձանագրությունները կազմեցինք։ Այս պահի դրությամբ արդեն մոտ 10 արձանագրություն են կազմել, բնականաբար այդ թիվը ավելի կավելանա։ Մինչև ուժեղացված ծառայություն սկսել է մոտ 1 ամիս առաջ տեսչական մարմինը թե օդանավակայանի տարածքում, թե հանրապետությունում աշխատող տաքսիստերին զգուշացրել, հորդորել էր մինչև դեկտեմբերի 15-ը լիցենզավորվել։ Վարորդների հիմնական պատասխանը գրեթե նույնն է, չենք լսել։ Տեսչականի պատասխանատուն հիշեցնում է, Հայաստանում տաքսի ծառայություն մատուցելու համար լիցենզավորման երկու կարգ է գործում։ Մեկը՝ միայն օդանավակայանի տարածքում ծառայություն մատուցելու համար, մյուսը ընդհանուր է բոլորի համար։ Անհա տաքսու վարորդների լիցենզավորման գործընթացը անվճար է, չկան հարկեր, տուրքեր եւ այլ վճարներ, ուղղակի անհրաժեշտ է, որ նրանք լիազոր մարմնի ստանան համապատասխան լիցենզիա, խոսքը վերաբերում է անհա տաքսու վարորդներին, նոր իրականացնեն իրենց ուղևորափոխադրումները։ Օդանավակայանի տարածքից առայժմ լիազոր մարմնից ոչ մի կազմակերպություն լիցենզիա չի ստացել։ Տաքսի ծառայություն մատուցելու համար լիցենզավորման ենթակա են աջ ղեկով երկու դուռ ունեցող եւ ձեռքի արգելակման համակարգ ունեցող մեքենաները։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության տվյալով այս պահին ընդամենը 15 ֆիզիկական անձ է դիմել լիցենզիա ստանալու համար։ Հայկ Նավասարդյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։